Ի՞նչ ա, չի պատասխանում։ Չէ, Զոքան, չէ։ Ուֆ։ Չգիտեմ, է, հազիվ է ջանս տաքացավ մի քիչ ինձ Սիբիրից հետո։ Խնամի ջան, ես Արտուրից հետս պիտի բերեի, 100%։ Իմ փխրուն սիրտը սրան չի դիմանա։ Հետաքրքիր ես, բայց որ ես չգա, այստեղ Անոյս ով ա տիրություն անելու, հա՞։ Ասա, այսինքն էլ ով պիտի տիրություն անի։ Էլենս էլ ով։ Ճիշտ չեմ, Ժորիկ, բա էլ ով։ Այ Անո, այ Աստված, կարող ա քնած ա։ Ախր Ժորիկ, դե մի բան արա, էլ ինչ ես կանգնել, ուր կլինի Անոս հիմա, ախր։ Զոքա ջան, աղբոր պես սուս մնա, մի հատ ուղեղս աշխատի, բայ։ Հա։ Դե ուրեմն ես իմացա, ուրեմն Էլենին գտել են, Անոսը վազել է հիվանդանոց, հաստատ տենց ա։ Խնամի ջան, ինչ կլինի, մի հատ էդ քո սաղ ծանոթների խառնիր ար, մի հատ տես ինչ ես անում, էլի մի հատ տենակ որ հիվանդանոցում ախր։ Վայ, Անոս, Անո։ Անո, մի հատ հանգստացի էլի, հանգիստ եղի, ամեն ինչ լավ կլինի, այ կտեսնես։ Վայ, էլի էս կնիկը խելքը գցել ա, տենց բաներ մի ասա էլի։ Անո, հերիք ա, հանգստացի մի հատ։ Ախպորս աղջկան կտեսնես, ողջ ու առողջ կգտնեն։ Տենց բաներ մի ասա էլի, ես սրտից թուլ եմ։ Անո, արի գնանք տուն, դու կտեսնես ախպորս աղջկան ողջ, առողջ ոնց են գտնելու։